Պարոն Սիպիան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք գնահատում ոստիկանների գործողությունը, լավ դու։ Շնորհակալ ձեզ չեմ տեսել։ Դե առողջության պատասխանել եմ այդ հարցին։ Ոստիկանության գործողությունները երեկ գնահատում էին նորմալ բավարար, բայց այսօր բիրտուժ են կիրառում, ոստիկանների մեջ կան շատ պարկեր, գրեթե գերակշռ մասնակցական կազմում ոստիկանների, և կան ոստիկաններ, ոնց որ թե էլ ավելի սպասելիք ունեն իրենց ղեկավարների, ղեկավարներն էլ իրենց վերադասից։ Ծանոթ հրամաններ լսում եք, պարոն Սիպիան։ Իհարկե։ Այնինչ հնչեցնում էիք դուք 18 թվականին։ Ուրեմն լսեք, ես ծառայության ղեկավարն եմ եղել ամբողջ բոլոր միջոցառումների նախորդին։ Ինքս էի ես հրամանները, այսպես ասած, ֆիլտրում, հա։ Ինքս ֆիլտրում եմ եւ այնպես էի անում, որտեղ մեկ այլ բանը, երբ վերադասը հրամանա տալիս, այո, ես հրամաններ եմ ստացել, այնպես չէ, որ ես չեմ կատարել հրամաններ, բայց նայեք, վերադասը ամեն ինչ տեսնում էր միայն մոնիտորի չափով էր տեսնում, քանի որ ես դրսում եմ և տիրապետում եմ օպերացի իրավիճակին, ես իրավիճակը գնահատելով, ֆիլտրում էի այդ հրամանները, բայց ամեն դեպքում ի կատար էի ածում այդ հրամանները, բայց երբևիցե նման խաղաղ պայմաններում ցույցեր, հավաքներ, ակցիաներ, շտաբ հավաքներ իրականացնողների նկատմամբ հակառակը ոստիկանությունը պարտավոր է եւ աջակցել, ուղեկցել եւ այլն։ Էլ չեմ ասում, որ ձեր կոլեգաների նկատմամբ անհամաչափ ուժակ իրարու։ Պարոն Սիպիան, դուք փշալար էիք ձեզ հետ 2018-ին բերել, իսկ հիմա մենք չենք տեսնում այդ փշալարերը։ Ես տեղեկություն ունեի, որ երեք կար, երբ փշալարը այստեղ հայտնվելը, ինքը մոտակայքում մի տեղ կա, դուք մի նայեք քորիկը։ Կատունեմ Բաղրամյանն օրինակ։ Դե Բաղրամյանն հարակից կա։ Բացված, հա, տեղադրված։ Ոչ, դրա բացելը ընդամենը մեկ րոպեի խնդիր է։ Պարոն Սիպիան, դուք ինչու եք միացել այս շարժմանը։ Ես չեմ միացել այս շարժմանը, ես շուտվանից այս ամենի մեջ եմ, շատ շուտվանից, այնպես չէ, որ այսօր կամ երեկ։ Ինչն է այն։ Ես նպատակը հետևյալն է, որ մենանք անվտանգ երկիր, Արցախ, մեր ապագայի համար, ձեր, մեր բոլորիս ապագայի համար։ Հրաժարական ներկայացրեցիք, անվտանգության հետ կապված խնդիրներ էիք տեսնում։ Իմ անձ հետ կապված։ Երկրի Արցախին։ Ոչ, այն ժամանակ զգում էի, կանխատեսում էի, որտեղ փակագծերը չեմ ուզենա բացեմ։ Լավ գիտեք, որ ոստիկանության պետը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նաև անդամ։ Փակագծերը կները չեմ բացի, հանգամանքների ելնելով, բայց ոչ, նպատակահարմար եմ գտել հետագայում աշխատանքը այն ժամանակ։ Պարոն Սիպիան, որպես բողոքի նշան, երբ որ դուրս են գալիս եւ պետության ղեկավարի հրաժարականն են պահանջում, վերադարձնում են որպես բողոքի նշան նաեւ նրա կողմից ստացած պարգևները, մեդալները, հնարավոր է դուք Նիկոլ Փաշինյանի կողմից ստացված գեներալի կոչումը որպես բողոքի նշան հետ վերադարձնեք։ Արգելիս, ես վաստակել եմ դա, եւ ես դա ինձ պետությունն է շնորել, հա, նախագահի հրամանագրով։ Դուք ինձ լավ եք ճանաչում, միայն այսօր մարդիկ կարիերայում թռիչկային, այսպես ասած, պաշտոնների առաջ թռիչք են ունենում, հա, չգիտեմ, մի խոսքով ժամանակը գա ես դրա մասին կխոսեմ, բայց միայն 10 տարի, ես գնդապետ եմ եղել, 10 տարի։ Բայց դա ձեզ տվել է Նիկոլ Փաշինյանի ներկայացրած միջնորդագրի։ Արգելես, ես ձեզ ասեմ, ես կարծում եմ, հա, ես իմ ծառայության, ամբասի ծառայության արդյունքում, թե Նիկոլ Փաշինյանը անձ է, բայց ես դա վաստակել եմ և պետությունն է ինձ դա շնորել նախագահի հրամանագրով։ Արմեն Սարգսյանի հրամանագրով եմ ես դա այդ կոչումը ստացել։ Պարզապես Հայաստանի օրենսդրությամբ, եթե վարչապետը այդ միջնորդագիրը չներկայացնի, նախագահը չի կարող։ Եթե չներկայացնի, թող ներկայացնի, թող նախագահը չսա, նախագահը գնահատելա, որ ես արժանինքներ ունեմ, ես ստորագրել եմ։
Ես ենեմ շնորհակալ։